Պարոն Սաղաթելյան, նախ սկզբում անդրադառնանք պարոն Հրանտ Մարգարյանի հայտարարությունը, հայտարարությանը ներկայիս իշխանություններին տուն ուղարկելու։ Արդյոք տեսնում եք այդքան վատ վիճակ ներկայիս կառավարությունում, որ նման հայտարարություն արեց պարոն Մարգարյանի և նախորդների հետ կապված, ինչու այսպիսի բաներ չէին հնչում հանրապետական կուսակցության մասով։ Տեսեք, հայտարարությունը կոնտեքստից կտրել պետք չէ։ Հրանտ Մարգարյանը չի ասել բավական վաղը չէ մյուս իշխանություններին ուղարկելու մասին։ 5 տարի հետո։ Կարծեմ ժամկետ չի նշել, ասել է հաջորդ ընտրությունները։ Հաջորդ ընտրությունները կլինեն 5 տարի հետո, 4 տարի հետո, 3 տարի հետո։ Մենք մեր առջեւ խնդիր ենք դրել, որ հաջորդ ընտրություններին գանք իշխանություն։ Եվ դա շատ բնական ու շատ նորմալ է։ Ցանկացած ընդդիմություն իր առջև այդ խնդիրը պետք է դնի, և մենք մեր առջև դրվել ենք և պատրաստում ենք այդ ընտրություններին։ Այս ժամանակահատվածում մենք կառավարությանը չենք խոչընդոտել, մենք անկեղծ շահագրգռված ենք, որ իրենք հաջողեն, եթե կհաջողեն շատ ավելի լավ, որովհետև մենք բազմաթիվ անգամ հայտարարել ենք կառավարության ձախողումը մեր պետության և երկրի ժողովրդի ձախողումը։ Մենք իբրև ընդդիմություն մեր քննադատություններով, մեր առաջարկություններով, որտեղ երկրի պետության ժողովրդի շահը կպահանջի համագործակցությունով, ամեն ինչ անելու ենք, որ հաջողեն։ Պարոն Հրանտ Մարգարյանի հայտարարությունից հետո Նիկոլ Փաշինյանը ժողովին ողջույնի ուղեր ցղեց և մամուլում սկսեցին շրջանառվել կարծիքներ այն մասին, որ դա ըստ էության արվում է Սփյուռքի հետ կապերը չխզելու համար, որովհետև դաշնակցությունը մեծ ազդեցություն ունի Սփյուռքում, ինչպես հայտնի է։ Ինչ կասեք այս մասով, կա նման բան։ Տեսեք, դաշնակցության մեջ շերտեր փնտրել պետք չի, որովհետև դրանք չկան։ Ես կարող եմ այսօրվա իշխանության մեջ գտնել այդ շերտերը, որովհետև շատ ժամանակ հայտնի չի իշխանության տարբեր ներկայացուցիչներ, երբ որ կարծիք են ասում, ում կարծիքն են ասում, դա իշխանության կարծիքն է, թե իշխանության ինչ-որ անհատ ներկայացուցիչների կամ իշխանության մեջ եղող ինչ-որ խմբի, բայց դաշնակցության մեջ որքան էլ փնտրեն, շերտեր չեն կարող գտնել, որովհետև դաշնակցությունը կուր, կազմակերպական, գաղափարական կառույց է, որ ունի անցյալ 130 տարվա պատմություն, փորձառություն, դաշնակցությունը մեկ հոգու շուրջ ստեղծված կուսակցություն չի, մեկ հոգու կողմից ղեկավարվող քաղաքական կազմակերպություն չի, դաշնակցությունը համահայկական, գաղափարական, քաղաքական կուսակցությունը, որտեղ շերտեր գտնել հնարավոր չի, որովհետև չկա։ Այսինքն, ինչ մտածում է Հայաստանի դաշնակցականը, նույնքեր մտածում է նաև Ամերիկայի, Կանադայի, Լիբանանի և Ռուսաստանի դաշնակցականը։ Հարցս այն էր, որ… Չէ, չի կարող իշխանությունը փորձի Հայաստանի կառույցի հետ շփվել, բայց Սփյուռքի հետ լավ լինել, որտեղ դաշնակցությունը ունի մի տեսակետ։ Չէ, շփվում է, հենց քայլ էր դա, մեսիջեր, այսպես ասած, համագործակցության։ Այո, եւ մենք չենք ժխտել այդ համագործակցությունը։ Որպեսզի թյուրը մռնում չլինի, շատերը նաև համագործակցություն ասելով պատկերացնում միայն կառավարության մաս կազմել։ Մենք դա բացառում ենք։ Իսկ ինչպես եք պատկերացնում համագործակցությունը։ Շատ ու շատ ոլորտներում, որտեղ պահանջվում է մեր երկրի եւ ժողովրդի շահը, օրինակ արտաքին քաղաքականության հարցերում։ Դու գիտեք, որ դաշնակցությունը ամբողջ աշխարհում ունի հայ դատի գրասենյակներ, օրինակ, թարմ օրինակ, վերջերս ազգային ժողովի խորհրդարանական պատվիրակությունը Բրյուսելում էր, որտեղ հանդիպեց հայ դատի, Եվրոպայի հայ դատի գրասենյակի հետ և միասին քննարկեցին այն խնդիրները, որոնք միասնաբար պետք է համագործակցեն, լուծեն իշխան մեր պետության։ Օրինակ, վարչապետը վերջերս հայտարարել է, որ երկու կարևոր բան, որը մենք ողջունում ենք, առաջինը, որ կառավարությունը երբևէ չի քննարկելու տարածքների խաղաղության դիմաց սկզբունքը, որը մեր համար շատ ողջունելի է, և երկրորդը, քանի դեռ Ադրբեջանում չկա զիջումների մասին տեսակետ, Հայաստանում չի կարող լինել։ Ունենք այդ հարցերում մենք իրեն պաշտպանելու ենք և ամեն ինչ անելու ենք, որ ինքը մնա այդ դիրքերում և այդ հարցերի շուրջ համագործակցելու ենք։ Այսինքն, վերջապես ընդդիմության նպատակը իր պետությունը, երկրին, ժողովրդին օգտակար լինելն է։
որտեղ կա համագործակցություն հանուն պետության, մենք համագործակցել ենք, որտեղ մենք ունենք համապատասխան ռեսուրսներ, հնարավորություններ, որը պատրաստ ենք դնել պետության, ոչ թե իշխանությունների տրամադրության տակ։ Պարոն Սաղաթելյան, նույն հայտարարության մեջ Հրանտ Մարքանը նշեց, որ խախտվել են իշխանության կողմից խախտվել են 5 պայմանավորվածություններ, հենց հստակ այդ 5 թիվը ասեց, ինչ պայմանավորվածությունների մասին է խոսքը։ Այսինքն, անկեղծ ասած, ես չգիտեմ կոնկրետ թվով 5 պայմանավորվածությունների մասնությունները, բայց ես գիտեմ, որ Հրանտ Մարքանը նաև Բանդում հանդիպել է Նիկոլ Փաշինյանի հետ, գուցե նաև այն ժամանակ ինչ որ պայմանավորվածություններ եղել, բայց պայմանավորվածություններից օրինակ մեկը կարող եմ նշել, որ մենք համաձայնության կառավարությանը մաս կազմելուց առաջ ընդհանուր պատկերացումներ ունեինք, նաև մոտեցումները համընկնում էին, որ խորհրդարանական ընտրությունները պետք է գոնե տեղի ունենա 19 թվական նման ընդհանուր տեսակետներ եղելա կամ ընտրական օրենսգրքի բարեփոխումները։ Իսկ ակնհայտ տեղեր եղել են, որ այդ պայմանավորվածությունները ընդհանուր համաձայնություն եղել է եւ խախտվել է։ Իսկ կոնկրետ 5-ի մասին դա Հրանտ Մարքարյանը հնարավոր է առանձին հայտարարությամբ հանդես գաք ու խոսեք այդ պայմանավորվածությունների մասին, որպեսզի ավելի պարզ լինի օրինակ հասարակության համար, թե ինչի մասին է խոսքը։ Քանի որ չգիտեմ ինչ պայմանավորվածությունների մասին է խոսքը, չեմ կարող ասել մանրամասն, բայց եթե անհրաժեշտ լինի, հնարավոր է գաղտնիքներ լինեն։ Հնարավոր է։